չէ, որ Հնդկաստանը համարվում է աշխարհի ամենահետաքրքիր երկրներից մեկը։ Այստեղ տեսնելու և զարմանալու շատ բան կա։ Եվ այսօր ես պետք է այցելեմ աշխարհի ամենատարօրինակ վայրերից մեկը։ Ողջույն, ATV ընկերության եթերում տնից հեռուն է և ես շարունակում եմ իմ ճանապարհորդությունը Հնդկաստանում։ Վարդան Սարգսյան, ամենաճամփորդասեր մարդկանցից մեկը։ Չգիտեմ ինչ ցույցի եմ մասնակցում, բայց այսօր ես մեկնում եմ հետաքրքիր մի քաղաք, որտեղ ինձ սպասում են կարևորագույն տաճարները և ամենահետաքրքիր վայրերը Հնդկաստանում։ Այստեղ հայտնվել որևէ անհասկանալի ցույցի շատ հեշտ է։ Ինչ են պահանջում այս մարդիկ, այդպես էլ չհասկացա։ Բայց նրանց միանալուն պես արժանացած ծաղիկներից պատրաստած կախովի այս փնջին։ Thank you. Ահա այսպիսի տրամադրություն է այստեղ, բայց ինձ սպասում է դեռ երկար ճանապարհ։ 7 ժամ ճանապարհ դեպի Բիկաներ։ Ճանապարհ ընկնելուց առաջ որոշեցի շուկայից գնել մրգեր և միանգամից ծանոթանալ այստեղ վաճառվող ապրանքի գներին։ Հնդկաստանում շուկաները բաց են առավոտյան ժամը 6-ից։ Հինդու տղամարդիկ այս ժամերից արդեն իսկ սպասում են գնորդներին, որոնց են նրանք առաջարկում են իրենց ապրանքները։ Տեսականին շատ մեծ է, մրգերը այստեղ շատ համեղ են։ Հարկ է նշել, որ գները մեզ համար համեմատած ցածր են։ Եվ ահա ես սկսում եմ իմ գնումները։ Հալո, ինչ արժե բանանը։ 20 ռուպիս, 1 կիլո։ Բեկեին։ 20 ռուպիս, մոտավորապես 100 դրամ։ 1 կիլոն 20 ռուպիս, yes. Ահա, խնդրեմ։ Եթե մեզ մոտ 1 կիլոգրամ բանանը արժե 700-ից 1000 դրամ, ապա այստեղ այն կարելի է գնել ընդամենը 100 դրամով։ Չմոռանամ նշել, որ իրականում գները շատ ավելի ցածր են տեղի բնակիչների համար։ Եթե ես հինդու չեմ, ապա ունեմ շատ գումար, եւ այդ դեպքում ինձ համար ամեն բան շատ ավելի թանկ է։ Ինչ արժի կիտրոնը? Lime, how much? Կիտրոնը այստեղ փաստորեն արժի 600 դրամ։ Ինչ արժի բադրջանը ձեզ մոտ? How much 1 kilo? 30 rupees. Բադրջանը այստեղ արժի 200 դրամ։ 200 դրամ։ Իս վարունգը 40 rupees. 40 ռուպի։ 40. Սայլ գալիսամ 1 kg. 250 դրամ։ Եթե Եվրոպայում ապրանքների գները ամրագրված են, այստեղ Հնդկաստանում դա հազվադեպ երևույթ է։ Ամրագրված են միայն տոմսերի գները, մնացած այլ դեպքերում հարկավոր է սակարկել։ Եվ եթե նույնիսկ ձեզ համար այդ ամենը շատ խորթ է եւ անսովոր, Հնդկաստանում դա շատ նորմալ է։ Եթե գնորդը գնում է ապրանքը առանց սակարկելու, ապա նրան այստեղ համարում են խենթ միլիոնատեր զբոսաշրջիկ, որն էլ երբեք գումար չի աշխատել իր քրտինքով։ Իսկ եթե դուք նշում եք ձեր առաջարկվող ցածր թիվը, նրանք հասկանում են, որ գործ ունեն խելացի մարդու հետ, ով էլ գնահատում է իր աշխատած գումարը։ Ինչ արժի կարտոֆիլը? How much 1 kilo? 20 rupees. 20 rupees 1 kilo? 20 ռուպի։ Այս շուկայում վաճառողները անդադար բարձր ձայնով նշում են իրենց ապրանքի գինը։ Ու հանկարծ պայթյունի ձայներ։ Տպավորություն է, որ պատերազմ է սկսվում։ Բայց ոչ, սա ազդանշան է։ Գալիս են Հնդկաստանի դիսկո պարողները, և ինչպես յուրաքանչյուր հնդկական ֆիլմում, հենց փողոցում սկսվում է երգն ու պարը։ Այս տրամադրությամբ էլ ավարտում եմ գնումներս։ Դե ի՞նչ կարծում եմ, ամեն ինչ այդքան էլ թանկ չէր այս շուկայում,
1000-1500 դրամով կարելի է շատ բան գնել։ Իսկ ես շտապում եմ Բիկաներ քաղաքը եւ պետք է ծանոթանամ այնտեղի ամենահետաքրքիր տաճարներից մեկին։ Երեսուն հազար արնետ, այն ինչ կտեսնեք, անհավանական է։ Տես, արնետները բանան են ուտում, ես կարող եմ նրանց հետ միասին ուտել այս բանանը։ Թաջմահալը կառուցել է մեծ մոգոլների դինաստիայի կայսր Շահջահանը իր սիրելի կնոջ հիշատակին 1631 թվականին։ Տաճարը, որն էլ որոշել եմ այցելել այսօր, գտնվում է Դեշնոկ քաղաքում։ Այնտեղ հասնելու համար ինձ հարկավոր է անցնել 390 կիլոմետր։ Հնդկաստանի երթևեկությունը շոգի է ենթարկում յուրաքանչյուր զբոսաշրջիկի։ Բացի մեքենաներից, այստեղ ճանապարհին կարելի է տեսնել մոտոցիկլներ, փղեր, ռիկշաներ, ուղտեր, մի խոսքով երթևեկությունը այստեղ սարսափելի է։ Հնդկաստանում, ի դեպ ինչպես նաև ցանկացած քիչ թե շատ զարգացած երկրում, կան ճանապարհային երթևեկության կանոններ։ Ուղղակի դրանց այստեղ չեն ենթարկվում։ Հենց դրա համար էլ ես երկար է ընտրում իմ մեքենայի վարորդին եւ շատ ուրախացա, որ Ռամուն եւ լավ վարորդ էր եւ ճանապարհի լավ ընկեր, որն էլ այդ 7 ժամերի ընթացքում ինձ պատմում էր Հնդկաստանի յուրահատուկ վայրերի մասին։ Եվ ահա, վերջապես ես տեղում եմ։ Աշխարհի որ քաղաքում էլ ես լինեմ, նախընտրում եմ միայն Rio Grande-ի նոր լուծվող սուրճի տեսականին Strong, Light եւ Classic։ Ընտրում եմ լավագույնը, այսինքն Rio Grande։ Rio Grande, լավագույն սուրճը ողջ ընտանիքի համար։ Ես հիմա գտնվում եմ աշխարհի ամենատարօրինակ, ամենաանսովոր, ամենաաննորմալ վայրերից մեկում, որը գտնվում է Դեշնոկ քաղաքում։ Պետք է ասեմ, որ հենց այստեղ է գտնվում մի տաճար, որտեղ մեծարում, սիրում, կերակրում եւ երկրպագում ու խոնարհվում են միմիայն արնետներին։ Չեք հավատու՞մ, կհամոզվեք հենց հիմա։ Մարդկանց եւ կենթանիների հարաբերությունները միշտ էլ ներդաշնակ եւ սրբազան են համարվել հնդիկների կրոնում, հինդուիզմում։ Կենթանիների պաշտամունքը երբեմն զարմանք է պատճառում զբոսաշրջիկներին։ Այս տաճարում նրանք պաշտամունքի առարկա են դարձրել մի կենթանու, որին մարդիկ իրենց երբեք մոտ չեն թողնում։ Խոսքը արնետի մասին է։ Տաճարը գտնվում է Հնդկաստանի Ռաջաստան նահանգի Դեշնոկ քաղաքում։ Այն կառուցվել է շուրջ 600 տարի առաջ։ Տաճարը նվիրված է Դուրգի Աստվածուհուն, որի երկրային մարմնավորումն է եղել է Կառնի Մատա անունով մի աղջիկ։ Ասում են, այդ աղջիկը ծնվելուց հետո միանգամից խոսել է եւ ապրելով 150 տարի բազմաթիվ հրաշքներ է գործել։ Այստեղ տաճար մտնելուց առաջ դուք կարող եք գնել նաեւ ուտելիքներ հատուկ առնետների համար։ Մի խոսքով կարծես արնետների համար դրախտային կյանք է այս քաղաքում, բացի դա ամենակարևորը, որ մի վայր մտնելու համար, որտեղ ապրում է 20,000-ից ավել արնետ, պարտադիր է անպայման հանել կոշիկները։ Ես հուսով եմ ինձ թույլ կտան գոնե զուգագուլպաներով ներս մտնել։ Ոտաբոբի քայլել մի վայրում, որտեղ վազվզում են հազարավոր արնետներ, սարսափելի է, բայց այստեղի բնակիչների համար ոչ մի զարմանալու բան չկա։ Իսկ զուգագուլպաներ կարող եմ հագնել։ Հագնեք։ Okay։ Արկածու։ Okay։ Միայն զբոսաշրջիկներին են թույլ տալիս զուգագուլպաներ հագնել, իսկ տեղի բնակիչները դրա իրավունքը չունեն։ Իդեպ արնետները աշխարհի ամենախելացի 10 կենթաններից մեկն են։ Եվ պետք ասեմ, ես ինքս այդքան արնետներից չեմ վախենում, բայց երբ թիվը հասնում է 20,000-ի, դա արդեն սարսափելի է։ Բայց ինչու է այս տաճարը կապված հենց արնետների հետ։ Եվ այսպես, Կառնի Մատայի որդին խեղդվում է լճում։ Կառնի Մատան խնդրում է մահվան Աստծուն ետ վերադարձնել իր որդուն,
բայց Աստված մերժում է։ Այդ ժամ նա մահվան Աստծուց հետ է վերցնում իր բոլոր մահացած հարազատների հոգիները և դրան կենթանացնում առնետների կերպարանքով։ Ահա թե ինչու են այստեղ այս տաճարում ապրում առնետներ։ Հաստորեն կարելի է ասել, որ Աստվածուհին ապրում է այս տաճարում իր հարազատների հետ միասին։ Առնետները սնվում են մետաղյա մեծ ամաններից, որոնք լցվում են կաթով, քաղցրավենիքով և զավարեղենով։ Սնունդը նվիրաբերում են հավատացյալները։ Առնետների մեծ քանակությունն ու նրանց սարսափելի ձայները չի վախեցնում այստեղի այցելող ոչ մի ուխտավորին, քանի որ դա նրանց համար սովորական երևույթ է։ Այս տաճար ամեն օր այցելում են հարյուրավոր մարդիկ, նրանք մոտենում են այս կենդանիներին և կերակրում նրանց։ Հինդուների համար առնետները պաշտամունքի առարկա են, տաճարը լի է առնետներով։ Ինձ հետ համաձայնեց զրուցել այս տաճարի քահանաներից մեկը։ Սա հայտնի և յուրօրինակ տաճար է, այն հայտնի է ոչ միայն Հնդկաստանում, այլ ողջ աշխարում։ Միանգամից ուզում եմ նշել, որ սրանք սովորական առնետներ չեն, սրանք շատ մաքուր, խելացի և սուրբ կենդանիներ են, որոնք չնրանք սատկած չեն, նրանք ուղակի հանգստանում են։ Տես այս մեկին, տպավորություն է, որ սատկած է, բայց ոչ, ուղակի այս առնետը հանգստանում է, պետք չէ նրանց խանգարել։ Ամենուրեք առնետներ, առնետներ և նորից առնետներ, նրանք հատակին են, դռներին, մետաղե ցանկապատին, մի խոսքով ամենուր։ Սա սուրբ ջուրն է, այն բուժում է բոլոր հիվանդություններից, իսկ առողջ մարդկանց չի թողնում, որպեսզի հիվանդանան։ Տես, հենց հիմա ես կխմեմ այս ջուրը։ Այստեղ աղոթում են, տեսնում ես Կանի Մաթայի արձանը, մարդիկ աղոթում են և իրենց խոսքն են ուղում Աստծուն, այստեղ հարյուրավոր սուրբ առնետներ են, որոնց մեջ սուրբ հոգիներ են, և հենց այս առնետներն են մեր խոսքը հասցնում Շիվա Աստծուն, այստեղ մենք ամեն օր աղոթում ենք։ Կրոնական ծեսերը կատարվում են հենց այստեղ, այս խորանը։ Նրանք կերակրում են առնետներին և երկրպագում Կառնի Մատա Աստվածուն։ Մի զարմացիր այն ամենից, ինչ այստեղ տեսնում ես, սա մեր հավատքն է, ուրախ եմ, որ քո ծրագրի շնորհիվ հայերը ևս կտեսնեն և կիմանան այս սուրբ տաճարի մասին, իմ կյանքի բոլոր երջանիկ և տխուր պահերին ես լինում եմ այստեղ, սա իմ տունն է։ Իսկ այն հատվածում ես տեսա այնտեղ բանաններ էին կտրատում, կարծես ճաշ էին նախապատրաստում այստեղի առնետներին, որոնք կարծես թե առասարակ ուտելիքի կարիք չունեն, որտեղ մեր ոտքերի տակ անվերջ ինչ-որ ուտելիքներ են։ Այո, այո, ամեն օր առնետների համար այստեղ ճաշ են պատրաստում։ Տաճարում այս կենդանիների միջից առանձնանում է առնետ ալբինոսը կամ գլխավոր սպիտակ առնետը։ Այս կենդանուն հանդիպել այստեղ համարվում է օրհնություն։ Ասում են, այս սպիտակ առնետին տեսնելուց հետո կլինես երջանիկ։ Իսկ դուք իսկապես հավատում եք, որ այս առնետների մեջ մարդկանց հոգիներ են։ Yeah, really? Առնետները սովոր են մարդկանց ներկայությանը և ամենևին ուշադրություն չեն դարձնում նրանց վրա։ Իսկ տաճարի վերևում ամրացված են ցանցեր, որպեսի գիշատիշ թռչունները հանկարծ առնետներին վնաս չտան։ Մի խոսքով այս առնետների համար սա լիարժեք դրախտ է։ Կաթ օրվա բոլոր ժամերին, քաղցրեղեն ինչքան ցանկանան, իսկ հետո կարելի է հանգստանալ և մի լավ քնել։ Իսկ որպեսի օրը անցնի ավելի հետաքրքիր և երաժշտական, նրանց համար ցերեկվա ժամերին հնչում է կենթանի երաժշտություն։
ամենասարսափելին, որ վերջում պետք է անցնել մութ միջանցքով, որտեղ հարյուրավոր առնետներ են, բայց հենց այստեղ են երազանք պահում, որն էլ անպայման իրականանում է։ Այստեղ նշում են, որ այս տաճարը իրենք համարում են աշխարհի 8-րդ հրաշալիքը։ Կարծում եմ, դուք տպավորված եք այնքան, ինչքան եւ ես, բայց մնալ այս տաճարում ես այլևս չեմ ցանկանում։ Սա էլ առնետների տաճարը, իսկ ես շարունակեմ իմ ճամփորդությունը Հնդկաստանում, արդեն դեպի Ագրա, որտեղ կտեսնեմ հանրահայտ Թաջ Մահալը։ Հանդիպեցի մարդկանց, որոնք իրենց հանգիստն են վայելում երգ ու պարով։ Դե իհարկե, այս երկրում առանց դրա հնարավոր չէ։ Ժամերը այնքան արագ են անցնում, որ նույնիսկ չզգացի, թե ինչպես մութն են կապ։ Վերջապես ես Ագրայում եմ։ Շքեղ առավոտը կարող է սկսվել միայն Թաջ Մահալի գեղեցկությամբ եւ Ռիո Գրանդե նոր 3-1-ում լուծվող սուրճի տեսականիով։ Ռիո Գրանդե, լավագույն սուրճը ողջ ընտանիքի համար։ Ուզում են գնել տարբեր տեսակի հուշանվերներ։ Իսկ Տոմսարքին մոտենալիս անցնում ես հենց այդ խանութների կողքով եւ ուզես թե չուզես հայտնվում ես դրանցից մեկում։ Արդեն 13 րոպե ես սպասում եմ մեքենա ու մեի ոչ մի մեքենա չեմ տեսնում։ Իսկ հիմա ավելի արագ կլինի ոդկով գնալ, գնել է Տոմսը ու վերադառնալ, արդեն մտնել Թաջ Մահալ։ 1 կիլոմետրը 10-ից ավել էր թվում։ Ճանապարհը շատ երկար է ու այսքան դեռ պետք է վերադառնալ։ Վերջապես հասա, սա էլ Տոմսարքը։ Նորմալ է, չէ՞։ Իրանց համար 20 ռուբլի, մեզ համար 750։ Այստեղ ես պայմանավորվել էի գիդի հետ, որն էլ պետք է ինձ ծանոթացներ այս հրաշքի պատմությանը։ Թաջ Մահալն այցելուների համար ունի 3 գլխավոր մուտք. արևելյան դարպասներ, արևմտյան դարպասներ եւ քո ետևում հարավային դարպասներ։ Թաջ նշանակում է թագ, իսկ Մահալը պալատ է։ Այս պահին խնդրում եմ, նայիր ձախ։ Սրանք թագավորական դարպասներն են։ Ինչու թագավորական, որովհետև այս դարպասներով ներս է մտել միայն Շահ Ջոհանը, որն էլ 5-րդ մոգոլ կայսրն էր։ Միայն նա իրավունք ուներ այս թագավորական պալատներով ներս մտնել եւ դուրս գալ։ Մնացածը պետք է ներս մտնեին այս աջ կողմի փոքր դռներով։ Հիմա ուշադիր նայենք թագավորական դարպասներին։ Չմտածեք, որ այն ուղակի ներկված է։ Այս ամենը թանկարժեք քարեր են սպիտակ մարմարի վրա։ Հիմա վերև նայիր, տես 11 գմբեթները։ Իդեպ 11 գմբեթը դարպասի մյուս կողմում է։ Այդ 22 գմբեթները խորհրդանշում են 22 տարին, որոնց ընթացքում էլ կառուցվել է Թաջ Մահալը։ Թաջ Մահալը հնդկայ իսլամական շինություն է, օրինակ տես կամարն իսլամական ոճով է, իսկ ծաղիկները այս կամարի վրա հինդուիստական ոճով է։ Բացատրությունը հետևյալն է, Հնդկաստանի 3-րդ մոնղոլական կայսրն ամուսնանում է հնդկուհու հետ եւ բնականաբար դրանից հետո օգտագործում է հնդկական ճարտարապետությանը բնորոշ տերմիններ։ Տեսնում ես գմբեթի վրայի տողերը, դա արդեն Ղուրանն է։ Ղուրանը մուսուլմանների եւ իսլամի սուրբ գիրքն է։
Вокруг смотрите, пожалуйста. Նայի շուրջ բոլորը, այստեղ շատ սենյակներ կան։ Թաջ Մահալի կառուցման տարիներին այստեղ էին բնակվում շինարարները, որոնք էլ քնում էին գորգերի վրա։ Այն ժամանակ մահճակալներ չկային։ Այս սենյակները կառուցվել են կարմիր քարից, որոնք բերվում էին այստեղից 50 կիլոմետր հեռավորության վրա գտնվող փոքր մի քաղաքից։ Սա արդեն սպիտակ մարմար է, որն էլ անվանում են Մակրանե մարմար։ Այն ամենածանրն ու հայտնին է ողջ աշխարհում։ Մակվանա քաղաքը գտնվում է Ռաջաստան նահանգում, այն այստեղից 370 կիլոմետր հեռավորության վրա է գտնվում, իսկ այն ժամանակ քարերն այստեղ տեղափոխելու համար օգտագործվել են հազարավոր փղեր և ձիեր։ Դամբարանի համար նախատեսված տարածքը ստանալու համար Շահ Ջահանն այն փոխանակում է Ագրայի կենտրոնում գտնվող հսկայական պալատի հետ։ Մոտ 1.2 հեկտար տարածքը սկսում է վերափոխել ու հարմարացնել ապագա դամբարանին։ Ահա եւ Հնդկաստանի խորթանիշն ու խոսող կոթողներից մեկը՝ ճարտարապետական գլուխգործոց Թաջ Մահալը։ Շատերը կարծում են, որ այն աշխարհի ամենագեղեցիկ կառույցն է։ Իսկ 1983 թվականին ՄԱԿ-ը հրճակեց այն որպես համաշխարհային ժառանգություն։ Թաջ Մահալը կառուցել է մեծ մոգոլների դինաստիայի կայսր Շահ Ջահանը իր սիրելի կնոջ հիշատակին 1631 թվականին։ Աշխատանքներն ավարտվել են 1653 թվականին։ Ասում են, նրա առողջական վիճակը կտրուկ վատացել է, երբ նա պատրաստվում էր լույս աշխարհ բերել իր 13-րդ երեխային, և հենց դրա համար էլ մահանալուց առաջ նա խնդրում է սիրելի ամուսնուն կառուցել իր համար դամբարան և այլևս ոչ ոքի հետ չամուսնանալ։ Այդ դամբարանը կառուցված է սպիտակ մարմարից, ներզարդարված թանկարժեք ու կիսաթանկարժեք քարերով, օգտագործվել է 28 տեսակի քար։ Մեծ մոգոլական սուլթաններից Շահ Ջահանը եւ իր կինը Մումթաս Մահալը շատ էին սիրում միմյանց։ Նրանք ունեին 8 որդի եւ 6 դուստր։ Շահ Ջահանն այնքան էր սիրում կնոջը, որ իր հետ տանում էր ամենուր, անգամ պատերազմի, որտեղ արգելված է կնոջ ներկայությունը։ Այդ ամենն այն բանի համար, որ անգամ 1 րոպեով չբաժանվի կնոջից։ Նա խախտում էր բոլոր օրենքները իր կնոջ համար։ Ցավոք պատահում է դժբախտություն։ Իրենց 14-րդ երեխայի ծննդի ժամանակ կինը մահանում է։ Գոյություն ունի վարկած, համաձայն որի կինն իր մահից առաջ երկու խնդրանք է հայտնում ամուսնուն։ Մեկը, որ մնա իրեն հավատարիմ իր մահից հետո, իսկ մյուսը կառուցի այնպիսի մի շինություն, որը կհիշեցնի և կխորթանշի իրենց սերը։ Ասում են, սուլթանն այդպես էլ անում է։ Նա մնում է հավատարիմ իր կնոջը և կառուցում է մի շինություն, որը և դառնում է իր կնոջ ննջատեղին։ Տեսնում եք 4 կողմերում կառուցված մինարետները։ Դրանք փոքրինչ թեք են կառուցված, որպեսզի քանդվելու դեպքում չվնասեն տաճարը։ Ներկայումս մարդկանց մեծ մասը, տեսնելով այդ կառույցը, պատմում են, որ այն ունի մոգական անբացատրելի ուժ։ Կարծես բոլորը զգան իրենց սիրո ուժը։ Կնոջ մահից հետո ամուսինը հայտարարում է սքո օրեր 2 տարի տևողությամբ։ Այդ ընթացքում արգելվում էր տոնական օրերը, պարերը և երաշտությունը։ Շահ Ջահանը շատ ծանր է տանում իր կնոջ մահը։ Ասում են, նրա մոտ սկսվում են առողջական խնդիրներ, իսկ նա ամիսներով դուրս չի գալիս կարմիր ֆորդից։ Հաջորդ ծրագրում ես կշարունակեմ ծանոթությունս Թաջ Մահալի հետ։ Իդեպ մարմարը, որից կառուցվել է Թաջ Մահալը, ջուր չի ներծծում։ Հենց դրա համար էլ 400 տարի կանգնած այս շինությունը կարծես 3 կառուցված լինի։ Կհասկանամ, ինչպես են Հնդկաստանում մշակում մարմարը։ Օրինակ սա կանաչ մարմարից պատրաստված սեղան է։ Մի խոսքով, տեսականին շատ մեծ է։ Այժմ ես եկել եմ տեսնելու Հնդկաստանի ամենագեղեցիկ տաճարներից մեկը, և որ ամենակարևորն է, այստեղ կարող են գալ բոլորը, անկախ կրոնից և հավատքից։ Եվ վերջում կայցելեմ Դելի, որտեղ էլ կբացահայտեմ Հնդկաստանի մայրաքաղաքի հետաքրքիր վայրերը։ Օրվա ավարտը Դելիում ես կանցկացնեմ զվարճանքի աշխարհում, մի վայրում, որն անվանվում է Kingdom of Dreams։